Այսօր իմ հյուրը վաստակաշատ հաղորդավար Արտավազդ Եղոյանն է։ Տարի ու կես ինֆարկտից հետո համարյա եթեր չեմ մտել։ Արտավազդ Եղոյանի կյանքի պատմությունը եւս լի է եւ նվաճումներով, եւ կորուստներով։ Դժբախտ էր տատիկս, ինչու 4 երեխա ունեցավ, որոնցից երկուսն էին մնացել։ Ո՞վ է Արտավազդ Եղոյանի անակնկալ հյուրը։ Քաղցր եղբայր, իմ հարազատ։ Դաժան տարեթիվ եւ հենց այստեղ Արտավազդ Եղոյանը կորցնում է իր կնոջը։ Ամայացավ տունս, դատարկվեց, մնացի մենակ։ Ո՞վ է մեր այսօրվա հյուրի անակնկալ նամակի հեղինակը։ Ցանկանում եմ, որ Աստված քո սրտի չափով քեզ ետ վերադարձնի։ Կթաղվեմ այ տղա։ Կյանքի մեջ կթողնենք մեր ձեռագիրը եւ հենց այդպիսով էլ կգրվի մեր կյանքի պատմությունը։ Ես էլ ասեցի, այո, սպանել եմ, բայց ես մարդասպան չեմ։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22-ն անց 30-ին։